Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում նյանտապանն է եւ մեր ծուցակիցներ այսօր սոցիոլոգ Կարեն Սարգսյանը, բարձրաց պարոն Սարգսյան, շնորհակալ եմ, որ այժմին մեզ հետ եք։ Ինչպես միշտ կարևոր իրադարձություններից հետո խնդրելու եմ ձեր մեկնաբանությունները, մեզ դիտողների համար կարճ ներկայացնեմ իրավիճակը, այնուհետև խոսքը տրամադրեմ ձեզ։ Եվ այսպես Պրահայում հանդիպման արդյունքները հետեւյալն են. Հայտարարվեց, որ Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչում են միմյանց ինքնիշխանությունը տարածքային ամբողջականությունը, համաձայն ՄԱԿ-ի կանոնակարգի և Ալմաթայի 91 թվականի հռչակագրի, որն ընդունվեց խորհրդային միության կազմալուծումից անմիջապես հետո։ Բացի այդ, Հայաստանում 2 ամիս շարունակ գտնվելու է քաղաքացիական առաքելություն։ Արդեն հայտնի է, որ Միացյալ Նահանգները աջակցել է Հայաստանի առաջարկին մեջբերեմ փաստահավաք առաքելություն ուղարկելու որպես վստահության ամրապնդման և հակամարտությունների կանխարգելման գործիք։ Այս ամենը որոշվել է առանց Ռուսաստանի մասնակցության, իսկ թե ինչպես դրան կարձագանքի Պուտինը, պարզ կլինի այսօր Սանկտպետերբուրգում ԱՊՀ երկրների ղեկավարների հանդիպմանը, Փաշինյանն ու Ալիևը արդեն այնտեղ են։ Եվ այսպես, հարցը, առաջին հարցը այսպեսին է. Ինչ տեղի ունեցավ Պրահայում, ինչ առաջընթաց կարող ենք մենք արձանագրել կամ ինչ վտանգներ Հայաստանի համար։ Դեռ կա մի բան, Պրագայի հանդիպումը մեծ հաշվով դա Մակրոնի ստեղծած նոր ձևաչափն է, որտեղ Եվրամիության երկրները եւ սենց ասեմ պլյուս երկրներ են, հա, դա արևելյան գործընկերությունն է, դառնա, բայց այնտեղ չկա Ռուսաստանը և չկա Բելարուսը, այսինքն իրականում Պրահայի ձևաչափը սա բավականին մեծ փորձ է, մեծ քայլ է Եվրոպայի ստեղծել նոր անվտանգային համակարգ, որը մեծ հաշվով կգա փոխարինելու այս քաղաքակրթությունների կոնֆլիկտի մեջ այն համակարգը, որը ստեղծված էր Սառը պատերազմի ժամանակ, որովհետև Սառը պատերազմի ժամանակ, տեսեք, այնտեղ կար այսպեսի կոչված հետ խորհրդային տարածքներ, հետ ոնց էր, հետ բոլշևիկյան, չէ, հետ կոմունիստական երկրներ, ման դրանք արդեն այլևս կյանքի իրավունք չունեն։ Հիմա ստեղծվում է մի նոր համակարգ, որը անշուշտ լինելու է, դեռևս ինքը աշխատանքի մեջ է, բայց այս նոր համակարգում հիմնական շեշտը դրվելու է մոտեցումների վրա և անվտանգության հետ կապված հարցերի լուծման կոնվենցիոնալ սենց պարտադրանքի։ Բավականին աշխատանք կա իրականացնելու, ինչ որ մենք հիմա տեսնում ենք իրոք առաջի քայլն, օրինակ մենք գիտենք, որ հանդիպման ժամանակ ամենակարևոր Պրագայում այդ հանդիպումներից ամենակարևորը պետք է լիներ Հունաստան-Թուրքիա հանդիպումը, որտեղ թուրքական ռետորաբանությունը եւ բանը մեծ հաշվով իրանք մեծ ճգնաժամ էին ստեղծել այնտեղ, բայց հանդիպումը տեղի չի ունեցել, որովհետեւ Հունաստանում գալիք ընտրություններին, այսինքն ընտրությունները ավելի շուտ են, մի քանի ամսից ընտրություններ են եւ ավելի շուտ են, քան Էրդողանի ընտրությունները, եւ մեծ հաշվով զուտ ռացիոնալ տեսանկյունից երկուսն էլ հասկանում են, որ այդ սրվածությունը խաղացող կարող է խաղացողները Հունաստանում միգուցե փոխվի, վստահություն չկա այնտեղ, բան չի, Թուրքիայում ավելի մեծ է հավանականությունը, որ Էրդողանը կփոխվի, բայց Էրդողանին այս հանդիպումը ավելի շատ էր երևի թե պետք, քան Հունաստանին, որտեվ Հունաստանը անկախ նրանից ով էլ գա, ինքը արդեն ստացել է ԱՄՆ-ի ռազմավարական գործընկերոջ կարգավիճակ և Եվրամիության կողմից ամբողջական աջակցություն հնարավոր կոնֆլիկտի ժամանակ։ Էրդողանին մյուս կողմից ինքը ուներ երկու ընտրություն, հա, ինքը իրականում ինքը կարող է իր կոնֆլիկտը կարգավորի Հունաստանի հետ, կամ հանդիսանա միջնորդ, ասենք, բան հավաքի, pointer հավաքի, ոնց է այդ, հա, ուշ, դրական կառումը հավաքի հայ-ադրբեջանականի մեջ, և միևնույն ժամանակ ինքը դեռևս շարունակում է խաղալ միջնորդի դեր Ուկրաինա-Ռուսաստան, այսինքն Էրդողանի համար բավականին մեծ նշանակություն ունեցող էր, և զարմանալի չի, որ ինքը բավականին հաճախ տենց հայտնվում էր
լրագրողների, ԶԼՄ-ների ուշադրության կենտրոնում։ Որքանով է դա հաջողվել, դեռ պարզ կլինի, որովհետև մենք իրականում ունենք արձագանքներ, ես ունեմ արձագանքներ, նաև փորձել եմ հավաքել մեր այդ network-ից անցի միջոցով, նաև Թուրքիայից, նաև Եվրոպայից։ Իրավիճակը Հայաստան-Թուրքիա հարաբերությունները Թուրքիայի կողմից որևէ խնդրահարույց բան չի եղել, այսինքն իրենք ամբողջությամբ պատրաստ են Ամերիկայի ոնց որ բանը տեղ հասել է, անկախ նրանից, թե ոնց է այնտեղ ռուսական ԶԼՄ-ների ազդեցության տակ գտնվող մարդիկ գնահատում Պելոսի այցը Թուրքիայի համար դա ակնհայտորեն կարմիր դրոշակ էր, այսինքն դա նշանակում էր, որ Հայաստանը այլևս չի կարող լինել ինչ-որ օբյեկտ, որի շուրջ ագրեսիվ ռետորաբանություն։ Դա Էրդողանը մեծ հաշվով հասցրել է նաև Ալիևին։ Շատ հետաքրքիր է, թե Ադրբեջանում ինչ է կատարվում, Ադրբեջանի այս վերջին հարձակումը ինքը իրականում վայրագություններով լի էր, այնպիսի վայրագություններ, որոնք չկային նույնիսկ 44-ի ժամանակ։ Բայց դա իրեն հիչ պետք էլ չէր։ Իրեն պետք չէր, ասեմ, մեծ հավանականությամբ դրդվելով արեց դա երևի։ Մեծ հավանականությամբ, տեսեք, լրիվ համաձայն եմ ձեզ հետ, որ ոչ միայն պետք չէր, այլ նաև ինքը հայտնվեց շատ վատ վիճակում։ Վնաս էր։ Հա։ Կա կարծիք, որը չի հերկվել, կա սենց ինչ-որ վերլացություն, որ այնտեղ տեղի է ունենում այն ինչ որ կոչվում է բան, Clash of Clans, կլաների ներքին պայքար Ադրբեջանի համար։ Ես 44-ի սկզբին դեռևս գրել էի, որ անկախ պատերազմի արդյունքներից Ադրբեջանը այս պատերազմից հետո կանգնածա լինելու ոչնչացման եզրին։ Պարզա ամբողջ պատկերը չգիտեի, բայց տենդենսը, որ վերլուծում ես, գալիս էր դրան, որովհետև հայտնի էր, որ իր ամոթ մոտարապես 25-26 թվականներին իրեն պատկանող նավթային դաշտերի արտահանվող արդյունաբերական ճանապարհով դուրս բերվող նավթը այլևս բավարար չի լինելու Բաքու-Ջեյհան նավթամուղի օպերացիոն ծախսերը փակելու համար։ Վերջերս տպագրվեց, հատուկ տպագրվեց Եվրամիության, Եվրոպական ինստիտուտների կողմից ինչ-որ համատեղ մի զեկույց, որով ուղակի սենց ցույց էին տալի, որ 2010 թվականից մինչև 2021 թվականը նավթի արտահանումը Բաքու-Ջեյհանով ընկել է 50%-ով և կազմում մոտարապես 460-480 000 բարել։ Իսկ դա արդեն շատ մոտիկա օպերացիոն մինիմումին, 400-ը արդեն անընդունելի է։ Ստեղ անընդունելի ինչ արուն, իր օպերացիոն ծախսերը չի փակում, որովհետև լեռնային շրջաններով մինուս 20 ջերմաստիճանով բանով այնտեղ խնդիրներ կան այդ նավթամուղը պահել աշխատանքային վիճակում, ինքը թանկ է։ Եվ Ադրբեջանի մոտ այս խնդիրը կանգնած է, միևնույն ժամանակ ինքը ունի ինչ-որ կոնտրակտներ, այնտեղ կան գումարներ, բաներ, Ռուսաստանի թուլացումը բերել է այն կլաների կամ այն կլանի ակնհայտ թուլացմանը, որը հենվում է Ռուսաստանի վրա։ Եթե նայեք, Լուկոյլը վերցրեցին Ալեք Պերվի ձեռքից, այն ամբողջությամբ, դրանից հետո նշանակված, իր կողմից նշանակված սիոները երկու անգամ մահացան, մեկը, չգիտեմ, գնաց շամանների մոտ, մյուսը պատուհանից ընկավ, ակնհայտորեն ռեսուրսը վերցրեցին։ Եվ Ադրբեջանի ներսում, ինչպես եւ ցանկացած տոտալիտար երկրում, տեղի է ունենում բան, կռիվ։ Այս կռվի ընթացքում Հայաստանի հետ բարիշելը ձեռք է տալի այդ կլաներից ընդամենը մեկին։ Ենթադրում եմ, որ դա Ալիևներն են, ոչ թե Փաշայևները։ Այսինքն այս պայքարը, այս վայրագությունները, որ իրենք արեցին, մենք տեղեկություն ունեինք նաև առաջնագծից անմիջապես 44-ից հետո, որ ադրբեջանցիները ասում էին, մենք շահիդ ենք, որովհետև եթե մենք նահանջենք, Մեհրիբանը հրաման կտա մեր ընտանիքները ոչնչացնելու։ Բայց հենց Մեհրիբանի անունն էին տալիս, այսինքն ես ենթադրում եմ, որ կոնֆլիկտի կողմը պահում է Փաշայևների կլանը, ինչը գալի են գնում է, որ իրենք ավելի շուտ Ռուսաստանում են հիմնված, և դա Ռուսաստանի կոպիտ ասած ձեռքն է Ադրբեջանում։ Սա ընդհանուր իրավիճակը Ադրբեջանի ներսում, այսինքն ես ենթադրում եմ, որ
վայրագությունները, բայց միևնույն ժամանակ սենց անսպասելի կանգնելը մեկ զանգով, հա, այս ամեն ինչը ի վերջո տենց տպավորությունն է, ոնց որ ինչ-որ մտորումների մեջ է ալի, տենց չի լինում, եթե դու հրաման ես տալի գերիներին ոչնչացնել կամ դիերը վառել կամ պատրաստվում ես մտնել խաղ բնակցությունով լի քաղաք, այսինքն եւ ցույց ես տալի, որ ջարդ ես անելու, կոտորած ես անելու, տենց չի լինում, որ դու մի զանգով կանգնես, այսինքն այնտեղ ինչ-որ ներքին պայքար է գնում, այս ներքին պայքարի մեջ բոլորը մեղավոր են, բայց հիմա ամենա բան ռուսերեն ասած դագավարը սպասում է, այսինքն այն կողմը, ում հետ կարելի է խոսել, դա ի վերջո Ալիևն է, որովհետև ինքը ի պաշտոն է, այդ թուղթը ստորագրողն է, Ալիևն է արդյոք ուզած չուզած, այսինքն ԱՄՆ-ն աշխատում է Ալիևի հետ, Էրդողանը ինչ էր անում այդ դեպքում կողքը, Էրդողանը ազդեցություն չունի այդ իրավիճակի վրա, Ալիևի վրա, Ալիևի վրա կարող է ունի, իրավիճակի վրա ազդեցություն ունի, բավականին լուրջ հարց է կանգնած, պետք է ճշտենք, չգիտեմ, պետք է խոսել ակամարցուկ մերոնք ասեն թե չէ, բայց եթե ես ճիշտ եմ հասկանում, նույնիսկ այս բանի ընթացքում տեսեք, Էրդողանը ծպտուն չի հանել 13-ին, 14-ին, խոսել է Չավուշօղլուն, խոսել է ադրբեջանական գումարներով ստեղծված Հաբար գլոբալ հեռուստալիքի եթերում, այն էլ հեռուստալիք չի, չգիտեմ ինչա, ու տենց թերթ կա, որ էլի ադրբեջանականը, որևիցե կերպ Թուրքիայի ղեկավարությունը այս կոնֆլիկտին չի միջամտել եւ աջակցություն չի ցուցաբերել, ասեմ ավելին, բավականին մեծ վտանգ, վախ կար, վախ Հայաստանում այդ, որ Թուրքիայի եւ բանի Իսրայելի պաշտպանության նախարարները մեկնեցին Բաքու, այնտեղ վախ կար սրվելու կոնֆլիկտի, բայց իրականում չսրվեց, իրականում եկավ այն վիճակին, որը մենք ունենք հիմա, այսինքն մենք ունենք Եվրամիության պահանջ, որի հետևում անշուշտ կանգնած ԱՄՆ-ն, որովհետև մեր անվտանգության խորհրդի քարտուղարը երբ գտնում էր Վաշինգտոնում, այնտեղ մեկնեց նաև Ալիևի աշխատակազմի անպատասխան ղեկավարը, Եռակողմ հանդիպում է տեղի ունեցել Սալիվանի հետ միասին, այսինքն այնտեղ դրվել է այդ սահմանները, գծվել է, որ սա պետք է կարգավորվի խաղաղ ճանապարհով, Ալիևի մոտ կա մեծ խնդիր, ինքը անկախ Հայաստանի հետ հարաբերություններից ունի նաև Արցախի խնդիր, որի շուրջ իրեն բոլոր խոշոր խաղացողները զգուշացրել են, որ այդ կոնֆլիկտը լուծված չի, եւ իրեն ստիպելու են, որպեսզի ինքը վերադառնա Մինսկի խմբի ֆորմատին, այսինքն միակ ֆորմատը, որը միջազգայինորեն կա, դա Մինսկի խումբն է, իսկ հաշվի առնելով, որ Ռուսաստանը գնալով դառնում է բան զրո, ոչինչ, իր համար, իսկ ինքը կպած է Ռուսաստանին, հատուկ իր համար ոչ մի նոր ֆորմատ չի ստեղծվելու, իրան ստիպելու են, որ ինքը վերադառնա այդ ֆորմատին, դա տրամաբանական շարունակությունը կլինի Ռուսաստանին ճնշելու այդ ճանապարհին, որտեղ հիմա Ռուսաստանին ճնշում են եւ պատժամիջոցների տակ են դնում, որտեղ Ռուսաստանը փորձում է պայմանավորվածությունները չեղարկել, փորձում է ապացուցել, որ ինչ-որ թղթերը կամ այն պայմանավորվածությունները, որ կա, որ ինքը ստորագրել է, քանի որ ինքը ուժեղ տղա, այլևս չկա, այդ նույն տրամաբանության մեջ Ալիևն է գործում Մինսկի խմբի նկատմամբ, սա թույլ չի տրվելու, որովհետև սա կնշանակի, որ եթե Ալիևին կոտրվեն, ասեն դե լավ, արի Մինսկի խումբ չանենք, իրանք դրանով իսկ ցույց կտան նաև Ռուսաստանին, որ դե մեծ հաշվով մեզ կարելի է ճնշել, որ լավ համոզես, հետ կկանգնենք, իսկ դա անընդունելի է, այսինքն ստեղ ես որ այսքան ժամանակ ասում եի, որ Հայաստանը եւ Ուկրաինան մի ճակատով են կռվում, նույնիսկ չուզենալով դա, նույնիսկ իրանից անկախ, սա գնում է արժեքային, այդ արժեքային պատերազմը, եվրոպական քաղաքակրթությունը ընդդեմ բոլշևիկյան քաղաքակրթության, սա սխալմամբ ասում են արևելք, սա արևելք չի, սա բոլշևիկյանն է, այսինքն մի համակարգ, որը ոչ մի կապ չունի բարոյականության հետ, արևելքը ի վերջո իր փիլիսոփայություն ունի, սենք ճունեն, եկեք հստակեցնենք, ուրեմն
հարցը այսպեսին էր, ինչ տեղ ունեցավ Պրահայում և ինչ խնդիր լուծվեց, ինչ վտանգներ առաջացան Հայաստանի համար։ Ոչ մի, տեսեք, ոչ մի խնդիր չլուծվեց, իրականում սահմանները գծվեցին, հա, օքեյ, խնդիր ասած, տեսեք, խնդիրը դա նշանակում է, պայմանավորվում ենք, որ օրինակ ինչ-որ գործողությունների են գնում, հա, դա խնդրի լուծում է, բայց այդ նշանակում է, որ մինչև այդ հանդիպումը պետք է խնդիրը դրված լիներ, որ լուծվեր, այնտեղ եղել են ամբողջությամբ զրոյից ձևակերպված հարցեր, և այդ հարցերի պատասխանն է տրվել։ Այդ 91 թվականի հրճակագրի համաձայն այդ Ալմաթայի դա վաղուց էր խոսացվել։ Փաշինյանն էլ էր դրա մասին խոսում։ Հա, շատ վաղուց էր խոսացվել, իսկ վստահ եմ, որ դա համաձայնեցված էր նաև Արևմուտքի հետ այդ կարգավիճակը, որտեվ Արևմուտքի համար այն ինչ եղել է սովետական միության տարիներին, ինքը գոյություն չունի։ Բայց դուք առանձնացրեցիք, ասացիք, որ դա Արցախի հարցի վրա չի անդրադառնա, այսինքն Արցախի հարցը, այսպես ասած հիմա մոդայիկ խոսքը, առանձին քեյսով է գնում։ Արցախի հարցը ցանկացած պարագայում պետք է գնա առանձին քեյսով։ Ես դրա մասին ասել եմ դեռևս 17 թվականին, թե ինչ, սենց, թե 18։ Բայց գնալու է, այսինքն նա առանձնացված է։ Շատ հաճախ ինձ այդ հարցը տալիս են, ես միշտ ասում եմ Արցախի հարցի պատասխանը տալիս է Արցախի բնակչություն, էսա, ինքը առանձին քեյսով է, որովհետև եթե մենք ենք այդ հարցը բարձրացնում, կանգնում է տարածքային ամբողջականության խնդիր, այսինքն մենք ներկայացնում ենք պահանջ, սենց ասեմ, Ռոբերտ Քոչարյանի ես կուզենայի ասեի սրիկայությունը, բայց ասենք անհեռատեսությունը, կայանում էր նրանում, որ ինքը տենց էլ չհասկացավ, եթե դու վերցնում ես քեզ վրա բանակցունները, դու հարցը ազգերի ինքնորոշումից տանում ես դեպի տարածքային պահանջ Ադրբեջանի հանդեպ։ Հիմա մենք դա ենք ջնջում կոպիտ ասած, մենք դուրս ենք գալիս այդ վիճակից, մեծ հաշվով, եթե ես չեմ սխալվում, այնտեղ նույնիսկ հնչելա հենց, որ մենք վերադառնում ենք 91 թվականի վիճակին, այսինքն սա ամբողջությամբ նշանակում է, որ խնդիրը, որը առաջացել էր 88-ից մինչև 91 այդ ճանապարհը, երբ ազգի ինքնորոշման և իրավաբանական դաշտում էր մեծ հաշվով, ընդհարումներով, բաներով, բայց ռազմական գործողություններ, որոնք կկարողանան մեզ մեղադրել Հայաստանին, որ մենք տարածքային ամբողջականության խնդիր ենք ներկայացնում, չկան։ Արցախը դա ազգերի ինքնորոշման հարց է։ Բարի, Արցախի հետ կապված երկու լուր, առաջինը հետևյալն է, Արցախի նախագահը ջերմ շնորհավորել է Պուտինին, հույս հայտնել, որ Ռուսաստանը շարունակելու է պաշտպանել Արցախը, եկեք մեջ բերեմ Արայք Հարությունյանի շնորհավորական ուղերձից, ուզում եմ հույս հայտնել, ասում է Արայք, գրում է Արայք Հարությունյանը, ուզում եմ հույս հայտնել, որ դուք կշարունակեք լինել մեր ժողովրդի կողքին և ձեր ծանրակշիռ ջանքերը գործադրել խնդրի վերջնական արդարացի կարգավորման ուղղությամբ։ Կարելի է ասել, որ Արցախը այժմ անկախ քաղաքականություն է փորձում վարել կամ ցույց տալ, որ անկախ քաղաքականություն է վարում, և ինչու է Արայք Հարությունյանը այդքան ծանրակշիռ դեր տալիս այսօր Պուտինին։ Դա լուր է, փաստ է։ Բան չասցի։ Արել է։ Դրա նախորդ օրն էլ բան իր տանձնավորությունը, որ որ Շուշին տվել ենք ու պետք է դրանով դրա մեջ տեղավորվեք, ինչ էր։ Հա, ոչինչ, մեկն էլ կանդեմ Մուրուկով Բաբայանը, որ դետել էր միտեն։ Եկեք չխոսա, հա, Դավիթ Բաբայան, եկեք չխոսանք էլի, այդ մարդիկ լրիվ բան են, ծալապակ ասեն։ Այս պարագայում, երբ Ռուսաստանը ցեղասպանություն է իրականացնում ու համարվում ֆաշիստական պետություն, նմանատիպ հայտարարություններով ինքը ցույց է տալի, որ ինքը ամբողջությամբ իմբիցիլ է, այսինքն ինքը օլիգոֆրեն է, ինքը չի հասկանում իրականությունը, չի տեսնում ինչ իրավիճակում է ինքը գործում, չի հասկանում, որ բոլորը, այդ թվում Արևմուտքը, այդ թվում Հայաստանը և Ադրբեջանը միասին ամեն ինչ անում են, որ Արցախում ապրող
հայությունը Ադրբեջանը չուզենալով անում, բայց արդյունքում դա ստացվում, չը երակցվի, սվարկա չարվի այդ ֆաշիստական ռեժիմի հետ, իրանք ամեն ինչ անում են, Արայիկ Հարությունյան են, Վիտոն, բան այդ դրանք, որ Արցախի հարցը գնա կպնի ֆաշիստական ցեղասպանություն գործող ՀԱԳ-ի տրիբունալով դատվող Ռուսաստանի հետ, իրանք օլիգոֆրեն են, ավել բան չունեմ ասելու, եղբայր բերեցիր Վարդանյան Ռուբենին, խես դրանից հետո, ինքնա ասեմ, որ տենց բան ասես, ուրեմն իրան է դատեք։ Դե Դավիթ Բաբայանը, մի մոռացեք, որ Միացյալ Նահանգներում երկար ժամանակ, այսքանի ժամանակ այնտեղ էր։ Արայիկ Հարությունյանը այդքան ծանրակշիռ դեր է տալիս Պուտինին, և երկրորդը, Ալիևը կարծես առաջին անգամ այսքան ժամանակվա մեջ այսպեսի հնարավորություն թույլ տվեց իրեն, որ կարող է խոսել Արցախի հայության հետ, իհարկե նա ասաց, որ դա Ադրբեջանի քաղաքացիներ են, չնայած նրանք ոչ մեկ Ադրբեջանի անձնագիր չունեն, և ասեց, որ ես ինքս կորոշեմ, երբ կխոսեմ, և հիմա բոլորը խոսում են այն մասին, որ ահա հասունացել է պահը, և այստեղ Ռուբեն Վարդանյանի դերը, եկեք նայենք։ Այսինքն, եթե Ալիևը գնում է պարտադրված, եթե Արևմուտքն է պարտադրում գնալ երկխոսության Արցախահայության հետ, իհարկե նա ասում է, որպեսի իր քաղաքացիները իրեն շատ չմեղադրեն, ասում է, դա Ադրբեջանի քաղաքացիներ են, սա մենք փակագծերում թողնում ենք մի կողմ, և բանակցողը դառնում է Ռուբեն Վարդանյանը։ Տեսեք, իրականում, որովհետև պաշտոնյա չպետք է լինի, Ռուբեն Վարդանյանին կարծեմ պետնախարարի պաշտոն էին տալիս, բայց չկա դեռ լուր, որ ինքը ընդունել է, այսինքն եւ պաշտոնյա է եւ պաշտոնյա չէ, այն դերն է, որի ում հետ Ալիևը ասեց, ես պաշտոնյայի հետ չեմ խոսի, բայց չեմ բացառում, որ կնստեմ եւ կխոսեմ։ Խնդիրը հասկացա, հարցի բովանդակությունը, նախ պարտադրում են Ալիևին ոչ միայն Արևմուտքը, այլ նաև Թուրքիան։ Թուրքիայում ակտիվորեն դա շրջանառվում է, ես ձեր եթերում ասել եմ, իրանք թե ձեր եթերում չեմ ասել, բայց արդեն մի 3 ամիս առաջ արդեն այդ բանը պատտվում էր, որ առնվազն դիպ սթեյթին պատկանող էքսպերտային խմբերը, Թուրքիայի դիպ սթեյթին էքսպերտային խմբերը բաց սկսեցին խոսել նրա մասին, որ անկախ նրանից, թե դուք ոնց եք պատկերացնում, ընդեղ 30 տարի կա պետական ինստիտուտներ կան, կա ընտրված պարլամենտ, կա ընտրված նախագահ, ու դուք ինչ հեքիաթել ձեզ պատմեք, ի վերջո պետք է նստեք իրանց հետ պայմանավորվեք, այսինքն դուք չեք, ինչ ու որոշում ուզում եք դուք մտքներումդ ունենաք, միևնույն է, իրանց հետ պետք է նստեք պայմանավորվեք, բացի նրանից, որ Արցախահայության հիմնական մասը իրենց ղեկավարության պես դեգեներատ չեն, ունեն հայկական պասպորտներ, և ոչ մեկը չի ուզում այդ անհասկանալի կարգավիճակով, հիմա մեծ հարց է, գիտեք, ասենք ինչն է ավելի լավ, լինել Ադրբեջանի քաղաքացի թե Ռուսաստանի, հա, ասենց այդ բան են, չէ՞, ծալապակ ասեն դրանք, սա մեկ, երկրորդը, Ռուսաստանը որպես խաղացող տարածաշրջանում իր միակ բանը այդ մի ընդհանուր գումարային ինչ է, դե ինչքան է, մի 3000 հոգի Աբխազիայում են, մի 4000 հոգի երևի Հարավային Օսիայում են, մի երևի 2000 հոգի Ադրբեջանում են կանգնած, մի 600 հոգի ստեղ են բազան, պլուս դե ինչ-որ սահմանապահներ, դրանք էլ ինչ-որ քանակ, չնայած սահմանապահների աշխատավարձը Հայաստանի Հանրապետությունն է տալիս, ինչ-որ հարց է իրենք ռուսական են, թե հայկական, և վերջ, այսինքն Ռուսաստանը որևէ ազդեցություն չունի, ինքը ունի ատելություն Հայաստանում, թշնաման կատելություն, մի քանի ծալապակաս կան իհարկե, որ բան սենց բաներ են անում, մեծ հաշվով իրան ատում են Ադրբեջանում, հիմնականում ատում են Վրաստանում, չնայած դեմ չեն, որ տուրիստները գանա, տուրիստներին ոչ մեկ դեմ չի Ռուսաստանից, բայց Ռուսաստանի Դաշնություն որպես պետություն ինքը ունի 3-ից 3, որ չափեք կլինի ատելություն, այսինքն ինքը ավարտվել է այս տարածաշրջանում,
Իրա ազդեցությունը Ռուբեն Վարդանյանը որպես բանակցող, ինքը հա, ես ձեզ մոտ ասել եմ, ինքը շատ տենց լավ պերսոնաժ է, բայց ինքը չգիտեմ ինչքանով լեգիտիմ է, ինքը կարա գնա բանակցի ալի։ Դե եթե լեգիտիմ է, ինչ են բանակցելու, այ դա է հետաքրքիր։ Դե ինչ պետք է բանակցեն։ Տեսեք, այնտեղ կանգնած են խաղաղապահներ, ճիշտ է, չէ, Կարգավիճակ չեն բանակցում։ Ով ասեց։ Ես ես ասեմ, նույն Թուրքիան ասում է, որ հնարավոր չի բան թուրքական էլ դիպ սթեյթ կոչվածը, պետք է Կարգավիճակ ունեն, չես կարա չտաս։ Չես կարա չտաս, այդ մարդիկ չունեն քո քաղաքացիությունը։ Իսկ գուցե հենց դրա համար էլ գալիս է այս բանակցությունը Ռուբեն Վարդանյանի հետ, որ Կարգավիճակ թեման դուրս գա եւ մենք եկանք ընդհանուր հայտարարի։ Օքեյ, բայց ոնց Կարգավիճակը չի կարա դուրս գա, այս մարդիկ իրանց կոպիտ ասած իրանք ինստիտուտներ ունեն։ Չէ, մենք ինչ որ դրանք ձևավորված են, որպեսզի իրանք հրաժարվեն այդ ինստիտուտներից, ինչ-որ պատի ունենան ինչ-որ երաշխիքներ։ Երաշխիքներ տվողը ակնհայտորեն, նույնիսկ եթե Ռուսաստանը շատ ուզենա, դա չի աշխատելու, երաշխիքները լինելու են Մինսկի խմբի շրջանակներում։ Հասկանում եք։ Այսինքն Ադրբեջանը ուզած չուզած, ցանկացած իրավիճակում, եթե Մինսկի խմբի ղեկավարությունը, եթե որն է, տարիներ շարունակ տասնամյակներով գնացել է Ստեփանակերտ, եթե կան Ամերիկայի նահանգներ, որոնք ճանաչել են Արցախի անկախությունը, այսինքն գոնե այդ հորիզոնական բանը կա, դու չես կարող այս անկախությունը զրո հայտարարես, դու չկաս այդքան, չես կարա դու դա անես, դու կարաս իրենց ոչնչացնես Արցախ կանգնելու, ես ինչ արեցիր ցեղասպանություն, դրա համար այնտեղ խնդիրը հետևելն է, ուզած չուզած, անկախ ամեն ինչից, ցանկացած որոշում ինքը պետք է համաձայնեցնի հիմնական խաղացողների հետ, հիմնական խաղացողները հավաքված են Մինսկի խմբում, հիմնական խաղացողները Մինսկի խմբով պետք է այդ կնիքը դնեն, Մինսկի խմբի շրջանակներում Ռուբեն Վարդանյանը ոչ մի բան է, ես այն ժամանակ որ ասում եմ ինքը հետաքրքիր կլինի, եթե իրան դնեն օրինակ էկոնոմիկայի նախարար, օրինակ, հա, ինչ որ sense մի բան, մարդը որ կզբաղվի այդ կյանքի բաներով, ներդրումներով, չգիտեմ ինչ որ հետաքրքիր ծրագրերով եւ այլն, իոն Արցախ ասում ես, իրում է, բանանում հարց չկա, բայց Ռուբեն Վարդանյանը որպես բանակցող Իլխամ Ալիևի հետ ընդունելի է միայն, եթե խոսքը գնում է, որ տեսնանք այս կարգավիճակի մեջ օրինակ տնտեսական հարաբերությունները ոնց են կարգավորում, that's it, բայց իրավաբանական կարգավիճակի չեղարկելու հարց չի կարա կանգնած լինի, դա անընդունելի է, ոչ մեկ թույլ չի տա։ Բարի, այստեղ ասում են կապրեն, կտեսնենք, դա Աստված որ իսկապես վտանգ այստեղից չէ։ Չէ, վտանգ չէ, ստոպ, ճիշտ ասա, հասկանանք, վտանգ միշտ կա, որովհետև եթե Արցախի ղեկավարություն շարունակի այս քաղաքականությունը, դե ասումա ձեր ծանրակշիր ջանքերը գործադրել խնդրի վերջնական արդարացի կարգավորման մասին, երբ որ եթե ինքը շարունակի այսպես հիմարություններ դուրս տալ, հարցը կձգձգվի, որովհետև եթե այս ղեկավարությունը շարունակի բռնել, բունկերային առնել, ես ռազմական հանցագործ այսօր 70 տարեկանը լրացած հույս ունենամ վաղը կսատկած մարդու պոչը, իրանք իրանց երկիրը տանում են գեր ծանր վիճակի, պրոստո պետք է այդ բանը պետք է հասկանամ։ Հաջորդ թեման, մինչև ամփոփելը, ռուս-ուկրաինական պատերազմը, իդեպ Ռուսաստանի պաշտոնյաները այն կոչում են ճգնաժամ, իսկ Վերջի Մատվիենկոն ասեց, այդ ճգնամենք ուզում ենք բանակցել այս ճգնաժամից դուրս գալու համար, ճգնաժամը երևի իրաց ներքինի նկատում, չգիտեմ դա, հա, ինչ ասել, բայց դե ճգնաժամ, լավ, ինչ է կատարվում այնտեղ այսօր, դե վերջի 4 օրերի տենդենսը եթե շարունակվի, սատկում է Ռուսաստանը, բարակագրող կար էս երկու օրը, կարծեմ 3, այդ ինչ որ գյուղ էր, որ դա իական չի, տեսեք խնդիրը որն է, իրանք կորցրեցին Խարկովի բանը, երեք գիշերը դուրս են եկել ուկրաինացիք արդեն Լուգանսկի մարզից են, որը խորը խորը թիկունք էր Ռուսաստանի համար, տեղից են սկսել առաջ շարժվել Խերսոնում, վերջին, այ իրոք վերջին ամենամարտունակ ռուսական զորամիավորումները, դա օթային դեսանտն է, դա ծովային հետևակն է, դա հատուկ նշանակության զորքերն են, գրոյի բրիգադներն են,
da banerin են, ասենք ինչ որ տենց 50-ից հարավային բանի 8-րդ բանակի ամենամարտունակ զորքերն են, իրանք գտնվում են Դնեպրի աջ ափում շրջապակման մեջ, շրջապակման, որտեղ որոշ կամուրջ չկա։ Երիները ասում են, որ իրենք շատ հաճախ օրերով չեն կարողանում հրամանատարության հետ կապի դուրս գալ։ Իրանց սնունդը մոտավորապես նորմալ զինվորի այդ բանի օրվա սնունդի 30%-ի է հասել։ Այսինքն իրանք հյուծված են, մեկ ամիսը արդեն տենց է։ Խերսոնում չէ, բայց այդ բաներում արդեն դաշտերում, հա, որտեղ որ իրականում տեղի կանգնած որ պահում, սոված են։ Այսինքն դրանք ոչնչացվելու են։ Ռուսաստանը վերջացել է։ Հավաքագրվածները ասում են բունտ են բարձրացնում, բունտեր են բարձրացնում, նկարում են, ցույց են տալիս 38 աստիճան ջերմությամբ, զենք չունենք, շոր չունենք, ուտելիք չունենք, քնելու տեղ չունենք։ Այդ դա փաստ է, իրանք ձմեռային շոր չունեն։ Տեսեք, խնդիրը որն է, նույնիսկ այս մոբը եթե հավաքեցին 300,000, նույնիսկ եթե հաջողացնեն ինչ որ կերպ իրենց հասցնել Ուկրաինա, նույնիսկ եթե դրանք ճանապարհին չզոհվեն, դրանք գալու են կանգնեն այդ ցեխի մեջ, մինչև ծունգը, որտեվ ցուրտ է, իսկ ձմեռային ապմուծրավանը չեն տվել, ստեղ վերջանում է, այդ մարդիկ մեռնելու են, որտեվ այդ մարդիկ 18-20 տարեկան ջահել երեխիկ չեն, որ ասես տելավ կքնի կարտնանա կարող ջերմությունը իջնի, չէ, ասենք մինչև 65 տարեկան մարդկան սորակոչում են, ամեն մեկ իր խնդիրներ առանց բժշկական բաների անձնաժողովների, բայց դրա հետ մեկտեղ ատոմականը տեսակ վերցրեցին իրենց, չվերցրեցին, թուղթ ստորագրեցին, թուղթ ստորագրեցին, հա դե այդ ատոմականում վաղուց իրենց բաներներ կանգնել, ոչ մի չի նշանակում, այդ նույնն է ինչ որ ինքը հայտարարեց, որ ասենք չգիտեմ Լուգանսկը, Զապարոժան ու Խերսոնը այդ Ռուսաստանի տարածքն է, ինքը անասուն է, դա նշանակում է բան, միջուկային շանտաժ։ Չէ, Իրան ինքը գնում է դեպի գնդակահարություն, Իրան սատկացնելու են իր գեներալները, Կադիրովին տալ գեներալ գնդապետ, հա, լուրջ եք ասում, ասենք Ռուսաստանի ռազմավարական կառավարման կենտրոնի հրամանատար, իսկ դա ամենակարևոր բանն է, նշանակել է իր Ալավյանի սալդացիկների Պրեաբրաժենսկի գնդի են, որ իրան բան են անում, Վլադիմիր Պուտին, դուր բացող սալդացիկների գնդի հրամանատարին տարել դրել է ռազմավարականի ղեկավար, այսինքն ինքը այնքան պարանոյայի մեջ է տառնետը, որ այտենց քայլերի է գնում, իրան բանակը սատկացնելու, իր գեներալները սատկացնելու են, տաբակերքը իլի շարֆեք, դա հնարավոր չի, այլ տարբերակ չկա, ինքը տանում է Ռուսաստանը կործանման, բարոյական կործանման, հասկանում եք, բարոյական, ոչ թե խնդիրը արդեն ոչ թե ռազմական արդեն վերջացել են, կադրային բանակ չունեն այդ մարդիկ, տնտեսականը անհույս է, էլ չի վերականգնվի, բարձր տեխնոլոգիաները իրենց չեն տա, ոչ մեկ չի տա, ինքը հիմա բարձրացնում է էթնիկ բունտեր, ինչ անում, ինքը փորձում է ռուսների ձայնը պահի, իսկ Դաղստանից, բանից, սենց հայերին, բուրյատներին, ուզբեկներին, բաներին, ով կա, ում կարողանում, դրանց տանում է ճակատ, որ ոչնչացնի, ինչի համար, ինքը այդ իր բանը ուզում է պահի, սակրալնեստ, ինքը, որտեվ իր նպատակը մեկը Կիևսկի Ռուսին է, ինքը Կիևն է ուզում վերցնի մեծ հաշվով, իր մոտ այդ բանն է, ինքը Ուկրաինայից այդ կտորը պոկում է, սա առաջի փուլն է իր պատկերացրած, ինքը շարունակելու է ամբողջությամբ պետք է վերցնի, այսինքն այդ մարդը ոչ միայն պարանոիկ, այլ նաև անասուն է, ինքը իր ազգին տանում է բարոյական ոչնչացման, որովհետև այն պահից արդեն ուժեն Սալավիով, Սկաբեևը, բան դրանք են սկսել բողոքել, պանիկայի մեջ են, որովհետև իրանք տեսնում են ինչա կատարվում, արդեն սկսել են քննադատել, ասեք այն բանը հայ ազգանը, ասում են ինչ վիճակում է բանակը, Մարգարիտը Սիմոնյանն է սկսել, արդեն իրենք են, հա, դե տեսեք այդ ինչի ծապ, ինքը տեսնում են, գոնե այդ պրոպագանդիստները տեսնում են, որ հասարակությունը սկսել է հարցեր տալ, որպեսզի իրանք ինչ-որ չափի գոնը պահպանեն հասարակության մեջ լսվելու այդ բանը, իրանք պետք է սկսեն քննադատել, բայց սա գիտեք ինչ է, սա այն պուճուրիկ նշան չի, էս մի ահռելի ղողանջ էր, որ սաղ վարի ա գնում, ամեն ինչ, ատենց ոլորտ չկա Ռուսաստանում, որ ոչնչացված չլինի, բացի
ռուսաբնակ հայերի պատկերացումներից Ռուսաստանի հզորության մասին։ Դա վերջի կատեգորիան է։ Ես ասում եմ, վերջում, ամենավերջում մնալու են հայերը։ Լենինի դիակի կողքը մնալու են հայերը։ Դրանք հայ չեն, չգիտեմ ինչ են, դրանք էլ են օրկ, ուժը շուրթ տված են, չգիտեմ ինչով են իրանք մտածում։ Մարդիկ բան են անում, որ ինչ ասում, չէ, հեսա մենք բան կանենք։ Գիտեք ինչ, պատմությունները շատ են, օրինակները շատ են, լուրերը շատ են, բայց մի հատ փոքրիկ պատմություն ասեմ, երևի ձեր աչքով ընկել է 13 ուրեմն հանցագործ հավաքագրվել էր բանակում պատերազմի գնալու համար, ռուս հանցագործ, և նրանք զենքը ձեռքին փախել են։ Հիմա ամբողջ Ռուսաստանը ահի մեջ է, ռուս ազգը, որ դրանք ճիշտ է 13 են ընդամենը, կգան մեր տուն, մեզ կսպանեն, այսինքն այնտեղ իսկապես ճգնաժամ է, ներսում է ճգնաժամը։ Ես փոքրիկ օրինակ բերեցի 13 հանցագործի մասին, բայց այդ 13 արդեն նյարդային համակարգ այնքան է լարված, որ դա արդեն մեծ վախեր է առաջացնում։ Դե տեսեք, որպես տանկին, որպես մայր, մի հատ փորձեք պատկերացրեք ինչ է կատարվում։ Ամեն մի մայր հիմա նստած, հա, մտածում է՝ տղուս գալու է այդ բանը, թե չէ։ Հա, էս հլը նոր ա սկսել, էս հլը պասոր ա, ինչ ա, տապալվել ա արդեն, մոբիլիզացիան տապալվել ա, բա մի ամիս հետո… Եսներ 200,000 մարդ են հավաքել։ Հա, բայց չեն կարողացել ապահովել նորմալ քնելու տեղ, ուտելիք, բան, ասենք տարել դաշտերում թողել են, դրա մասին ա, լոգիստիկան տապալվել ա, բայց հարց դրանում չի, տեսեք, մի ամիս հետո, մոտարապես նոյեմբերի կեսերից սկսած, Ռուսաստան ամեն մի քաղաք կսկսի վերադառնալ այդ բանը, գրուստվեստիները, 200-ները, սենց դագաղները կամ սև պատետները, դե հիմա պատկերացրեք, որ դրանք սկսեն հագալ, ինչ ա կատարվելու։ Զուհվածների սխալ ասաց, զուհվածները։ Նենց է թա, իրանց արդեն բան են անում, խիստ կասկացկա, որ չեն վերցնելու, չեն հավակելու, ու ես ասեմ, մեծ հավանականությամբ, քանի որ հարցակվող կողմը ուկրաինականն ա, դրանք այդ ատեղ իրանց բախտը բերել ա, ուկրաինացիք ինչ-որ կերպ բան են անում, հետո կվերադարձնեն։ Եկեք հետ գանք ամենասկզբին, փաստորեն դուք ասացիք, որ այդ 13-ին, 14-ին այնինչ արեց Ալիևը, այնքան անտրամաբանական էր, այնքան ի վնաս իրենց էր, որ մենք ենթադրեցինք, փորձում ենք ամփոփել, ենթադրեցինք, որ դա կարող է Ռուսաստանի հրահրմամբ արված լինի։ Միանշանակ էնց էր, հա, կարող չէ։ Դրա համար վերադառնում ենք այդտեղ և փորձում ենք հիմա հասկանալ նորից այս ինչ որ եղավ Պրահայում, հա, կարելի ասել, որ մեր տարածաշրջանում միջազգային նոր համակարգի ձևավորում կա, ձևավորվում է նոր համակարգ, հարաբերությունների նոր համակարգ, առանց Ռուսաստանի, ինչ կփորձի դեռանել Ռուսաստանը այստեղ, այդ կողմից եկեք նայենք, էլ ինչ վտանգներ կարող են, թե այս Պրահան ցույց տվեց, որ Ալիևն ու Էրդողանը հաշվի են նստել այն հանգամանքի հետ, թե ինչ վիճակում է այսօր Ռուսաստանը, և գուցե ինչ-որ շրջվել են Ռուսաստանից։ Պրահան, ինչ է ցույց տվել։ Ես ասեմ էլ, ես… Սամարխանդում հիշում ենք ինչքան իրենք ազատ էին իրենց զգում։ Երեկ էլ մենք տեսանք ինչպես ազատ են իրենց զգում, բայց արդյոք ազատ էին երեկ իրենք։ Իրանք պետք է հասկանան, որ իրենք տենց ազատ-ազատ, բայց ամեն մեկը ահռելի խնդիրներ ունի, իրանք դա ցույց են տալիս, ներքին խնդիրներ կան։ Ես Էրդողան Ալիևը, հա, տենց ինչ-որ իրանք կարող է այդ լավ հարաբերությունների մեջ են, բայց ստեղ խնդիրը ուրիշ է, նախ և առաջ, մեզ մոտ, այո, Անդրկովկասում չեմ կարող ասել, բայց Հայաստանում, Հայաստանի շուրջ և Հայաստանը որպես առանցք, արևմուտքի կողմից ձևավորվում է նոր անվտանգային համակարգ։ Ինչ կարա անի Ռուսաստանը։ Ռուսաստանը կարա շարունակի մեր Գրիգորյանի ու Վահան Քերոբյանի ձեռքերով
ապականել Հայաստանի տնտեսությունը ու կապել Հայաստանը Ռուսաստանին։ Այսինքն ներսի էլի, ներսում է 5-րդ շարասյունը, այո, մեր 5-րդ շարասյունը շատ վաղուց ներսից խփի, ասենց ասենք։ Շատ վաղուց է Ռոբերտ Քոչարյանը չի։ Մեր ներսի շարասյունը կառավարությունն է եւ ԿՊ-ում։ Այսինքն այն մարդիկ, ովքեր ասում են՝ դե լավ եկեք Ռուսաստանի չխզենք հարաբերությունները։ Սա մեկ։ Երկրորդը ինչ կարա անի, ինքան շուշտ կարա նույն կերպ իր 5-րդ շարասյունը Ադրբեջանում օգտագործելով ժամանակ առ ժամանակ սրի իրավիճակը այս երկու ամիսը, դե պարզա Եվրամիության բաների ԵՄ-ի ներկայացուցիչների արկայությամբ չէ, բայց հանգիստ կարա սրի հարաբերությունները։ Դե կվերադասավորվեն, Նախիջևան կա։ Նախիջևան չկա։ Նախիջևանը չի մասնակցել որևէ պատերազմի։ Սկսած 1991 թվականից, որովհետև Նախիջևանի հարցը շատ հեշտ է լուծվում։ Հայաստանը ցանկացած իրավիճակում ունակ է, ասենք Նախիջևանը վերցնել 24 ժամում։ Այդ բար խնդիր չի, էլի, ասենք հանգիստ կարանք մաքրելով գնանք, ուրիշ հարցա Թուրքիան ինչ կարձագանքի, ոնց կան եւ այլն, հա։ Բայց զուտ այդ որ չորով որ վերցնես, նայում ես, եթե մոդելավորում ես անում համակարգչային, Նախիջևանը կարա դիմանա ՀՀ 48 ժամ, ոչ ավել, որովհետև Լեռնայինից իջնում ես լրիվ դաշտ։ Խնդիրը չկա Նախիջևան քաղաքը վերցնելու։ Լեռնային մեզ հասանելի Լեռնային շխտաների Զանգեզուրյան Լեռնային շխտային լավ հրետանի դնես, այնտեղ ասենք կատվից մեծ ցանկացած շարժում տեսնում ես, կատուն կարա պահկի ու տենց հրետանիով ոչինչ չշանս չունեն իրանք։ Այսինքն Նախիջևանը այ տենց վերցնում են միանգամից, մինչև Սադարակ վերցրել էին 94-ին բանը, Լևոն Տեր-Պետրոսյան հենց այնպես հանեց։ Բայց դա որ բերում կանգնացնում, որ մեզ վախեցնեն, հա, երևի որ մեզ։ Դե, բերում սենց։ Մեզ վախեցնեն, համաձայնեցված, չէ՞, այդ Ռուսաստանի հետ համաձայնեցված, ի վերջո այն ռուսական ուղղաթիռն է, չէ՞։ Խփեցին Նախիջևանի, տարածքից, չէ՞, դե տարածաշրջանի տականքը Ռուսաստանն է։ Ինչ կարող է անել Ռուսաստանը։ Էտա, ինքը կարա այդ մեր 5-րդ շարասյուն պլուս բան համաձայնեցված սկսի սրումներ։ Ինքը կարա հիմա աշխատի բանի դեմ, ասենք, չգիտեմ, ժողովրդավարական ինստիտուտների դեմ, այսպես թե այնպես։ Ինքը կարա փորձի ինչ որ շուխուր գցի աբեկչական։ Ինքը շատ ակտիվ ստեղ աշխատում է բաների վրա, այսպես կոչված բան նրանց հետ, ովքեր Նիկոլը Դավաճանը Արցախը հանեց տվեց Ադրբեջանին, հետաքրքիր հարց է, ինձ մոտ միշտ հարց է առաջանում։ Ժողովուրդ, մենք ողջունել ենք Արցախի անկախության հռչակագիրը, իր սահմանադրությունների ընդունումը, սահմանադրական ռեֆերենդում, այսինքն Արցախը անկախ պետություն էր, գոնե ձեր իշխանությունների ժամանակ, էլի, գոնե տրամաբանության մեջ շարունակեք, ինչ անշանակում հանեց տվեց, ոչ մեկ ինչի հանեց, չի տվել։ Ոնց որ եթե Արցախի նախագահն ասում է, որ մենք Ռուսաստանի հետ ենք, իսկ Հայաստանը ասում է, որ չէ, մենք արևմտյան քաղաքակրթության, եվրոպական քաղաքակրթության մի մաս ենք, ուրեմն ինչ որ բան այդ իրանց կոնսերվատորիայում է պետք փոխել, ոչ թե մեր։ Եվ վերջին հարցը կարելի է ասել, որ ոչ մի կարևոր փաստաթուղթ չի ստորագրվել Փաշինյանի կողմից, թե հակառակը։ Որտեղ։ Այ Պրահայի մասին է խոսքը։ Պրահան նախատեսված չէր փաստաթղթերի համար։ Պրահան դա հարթակա, որտեղ շատ կարևոր հարթակա, բայց շատ կարևոր եվրոպական, ելի եմ ասում, արևմտյան քաղաքակրթության տեսանկյունից, որտեղից որ ջենտլմենի խոսքը հիմքա։ Այսինքն դեղ պայմանավորվում են ու այդ պայմանավորվածության շրջանակներում հետագայում գործում են։ Ոնց որ թե դա կաշխատի, հիմնական այդ բանը Ռուսաստանն է, որը չէր հրավիրվել, այսինքն այն, որ այդ կանոնը խախտում է, իրանք կատաղում են այդ անգլոսաքսոնական բանը, որովհետև իրանք սախկյանք լինելով խալոպ ապրել են միաբմանիշ նիպրադաշ պրինցիպով։ Իրանք պետք է խապ, չեն կարա չխապեն։ Զապարոսկը վայես էլ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն բոլոր նրանց, ով հետևում էր մեր զրույցին և լսում էր սոցիոլոգ Կարեն Սարգսյանին, զրույցը վարում էր Գարեն Առաքելյանը, բարին ձեզ։